Ծանոթանալու ու նաև ձեզ ծանոթացնելու համար Արցախի տասնյակ գյուղերից այսօր ընտրել ենք Արևշատը։ Բարի երեկո։ Սովորականից շատ ավելի շուտ սկսեցինք այսօր պատմել գյուղի մասին, որովհետև ուզում եմ վարքյան շուտ պատմել այս գյուղի մասին, կիսվել այն տպավորություններով, ինչ այս պահին տեսնում ու տեսախցիկն է ֆիքսում։ Խնդրեմ, վայելեք հադրութի չքնաղ բնությունը։ Վերջապես այս ամայի ճանապարհների մի մարդու հանդիպեցինք։ Բարև ձեզ։ Մոտ 3 ժամ է ճանապարհ ենք կտրել, վերջապես ձեզ հանդիպեցինք։ Արևշատից եք։ Այո։ Ինչ եք անում։ Սիբեղ եմ քանդում, իտալ մի երեխեք ու ուտեն։ Ձեր դաշտերը հարուստ են նման։ Հա, ոչ, լավ է։ Այո։ Ճիշտ է, այս էս դաշտերը սախտեին ցա, այն կողմերը աղոկամաձուկա, խազիզնա։ Ալիքն այ տենց բան է։ Ինչպես եք ապրում գյուղում։ Ոչինչ, շատ ինտիր։ Մեծ գյուղ է ձեր գյուղը։ Այո։ Այո, այս գյուղն այն սաղես դաշտերը։ Եկավ է խաղացունի ապրեք։ Դե ես դպրոցն եմ աշադում։ Հա։ Հավաքարան բան տենց բահակը գիտեսի։ Հա։ Բահակը աշադում։ Անասուն չեք պահում։ Ա, թե տենց է ինչ եմ անում։ Դավայ դա քրիգես պատա ուշը, բայց դու վրաս եմ։ Դե ուրեմն մենք շարունակենք մեր ծանոթությունը ձեր գյուղի հետ, ձեզ էլ հաջողություն ենք մաղթում։ Հաջող, ձեզ էլ։ Հակառակ մենք ուրախ մտնենք մեր գյուղում։ Ապրեք։ Դավայ։ Ըստ հավաստի տվյալների, ինչքան ես պատմությունից կամ անցու դարձից իմանում եմ եւ տեղյակ եմ, սկզբնական շրջանում Գյուլստանի պայմանագրի համաձայն, ասենք ռուս-պարսկական ու ռուս-թուրքական պատերազմից հետո թույլատրել են, որպեսզի 600 000 հայ փոխադրվեն Ռուսաստանի հյուսային մասը, Կրասնոդարի, Ստավրոպոլի երկրամասը, մի մասն էլ Արևելյան Հայաստան, մի մասն էլ նաեւ այս հին տեղամասը։ Մերոնք ապրում էին Իրանի տարածքի Ղարադաղի շրջանում, գյուղում։ Այնտեղից արդեն տեսել են, որ այսպես այսպես թույլատրել են եւ մերոնց մի 7-8 ընտանիք, հայ ընտանիքներ։ Հայ ընտանիքներ արաքսը անցնում են ու գալիս են, բնակություն են հաստատում Հադրութի հյուսային մասում, այն լեռան վրա, որը կոչում են Իրուգյունես գյուղ։ Այնտեղ մի քանի տարի ապրելուց հետո տեսա, չէ, ինչ որ բան չէ էլի, այն չէ ինչ որ բան։ Այնտեղից մի քանի հոգի եկել են են դիզապայտի տակով խանձածորի բասով թաղարի այս վերևը եկել են, այս տարածքում մանան եկել, որպեսզի մի հարմար գյուղի տեղ գտեն, ու եկել են տեսել այստեղ մեծ թաղարի հարուստները բանում անաստանպահական երգերեր են, եկել են ոչխար բան են պահում, ձի է ոչխար է, մի խոսքով անաստանպահական բանը, սենց են մտածել, տենց են, բայց դրանք չեն հրաժարում իրենց հետ տեղամասերը, քանի որ բավական լավ արոտավայր է, բայց այնուամենայնիվ մերոնք սկսել են, չէ, չէ, մենք եկել ենք սենց գյուղի տեղ ենք ընտրում ու պայքարել են։ Գյուղ ենք հիմնում։ Գյուղ ենք հիմնում, պայքարել են ու եկել են 7-8 տանիք կռվով, դավով, թե համերաշխությամբ, այնուամենայնիվ համաձայնել են, որ գան այստեղ։ Ու սկզբնական շրջանում եկել են, դալաններ են պատրաստել, հողափորտներ։ Դա եղել է 1836-37-ական թվականների, կամաց-կամաց, որ եկել են բնակություն, կամաց-կամաց շատացել են տարբեր տեղամասերից, եկել դալաններ ու սկսել են ապրել հարմար տեղը, եւ բնություններ լավ, հրաշալի բնություն ունեք, դա անվիճելի է։ Հողամասներ լավ, եւ սառնորակ աղբյուրները, եւ այլ եւ այլ, ու օր-օրը շատացել, նաեւ կառուցել են տները, հողափորտներ ու այսպիսի եկեղեցի։ Այս եկեղեցի կառուցվել է մոտավորապես 1901 թվականից։ 1901։
Verci espes, espes, hetagal gyugh verchneli akumpa yegel. Savatakan orok verchneli lav marti galis ei kino ba tatron dasatone tatron eri kazmakerpum diger kar zamanak tsarayel et bolor tesel avashki arach verch. U espes gyugh or ori vra shatatsel e hazar. Pastorun yete hamematum enk gyugh Artsakhi ayl gyugheri hamemat enk aveli yeritasart gyugh e. Yeritasart da yo en Հնում եղել են մոգոլ թաթարների այն արշավանքների ժամանակ, ստի էլի հայկական տեղամասերը, բայց քանի որ այդ ավերվածությունները եղել են, մեր այս տեղամասերը, որ ուսումնասիրել եմ, հայկական գերեզմաններ բան եղել է, մեր ամոտեղն ասում եկեղեցին, հետո մեր հանգած եկեղեցիկան էլի այդ տվյալները ուզում են ասել, որ սկզբնական շա էլի հայերը, մեր ապոպապերն ապա հայկական գյուղեր, բայց վերջի ժամանակները ուղղակի սկսած 1846-40-ական թվականը արդեն համարյա նոր գյուղ է հիմնվել արդեն այստեղ։ Նոր գյուղ է հիմնվել։ Ինձ հետաքրքիր է, որ ժամանակաշրջանում երբ եկեղեցին այս վիճակի քանդվեց։ Մեր եկեղեցին հիմնականում քայքայվեց 1991 թվականի մայիսի 16-ին մեզ հանեցին այստեղից։ Հանեցին ու հետագայում որ ես 3-4 տարի դասավանդել եմ Երևանում, հետո որ սկսել ազատագրել Շուշի վերցրեցին, հետո բանը Խոջալու բանը արդեն մեր գյուղը 94 թվականին օգոստոսի բանին արդեն ազատագրել են ու ժողովրդի մի մասը հետ է եկել։ Թուրքերը տեսել են, որ մենք հետ ենք դառնում ու նրանք ամբողջ գյուղի տները այս եկեղեցի բանը վառել են ու մեծ կամացով տրակտորներ են բերել, որպեսզի ամբողջապես հավասարացնեն։ Այդ գյուղի այս եկեղեցու ներքը տները եղել։ Գցել հողն են հավասարացել, որ իբր տուն չի եղել։ Արդեն եկել եք նորից սկսել վերակառուցել ու ճիշտ է դպրոցը լրի վարված, տները վարված, ոչ մի բան չի եղել, ոչ մի բան լրի վարված, նույնիսկ այս եկեղեցին այս վիճակում են։ Բայց այսօր ծաղկած և ծաղկող ապրող գյուղ ենք տեսնում, ֆենոմենը Արևշատի որն է, Արևշացու որն է։ Մի հրաշալի բան է կատարվել, այսօր գյուղի նման է, փառք Աստծո, և նոր դպրոց են կառուցել, այսօր զարգացող գյուղ է, այդ գյուղի վերևում արդեն մեր կառավարությունը չնայած այդ պատերազմական վիճակին են լավ-լավ տներ են կառուցել, հետո միջամտում են կառավարությունը իրեն ուժերի չափ մեր հադրուտը մի խոսքով կառավարությունը հսկայական օգնություն է ցույց տվել եւ վերականգնել են։ Գուցե Արևշատին նաեւ շատ է սիրում Արևշատը։ Այդ եւ գուցե Արև այնքան շատ է այս գյուղում, որ ծաղկում է։ Դալանները հողափոր տներ են, բայց հետագայում դոլան դա պարսկական բառը, դալանները տեղափոխ դոլանլար, դոլը այսինքն ապրելու տեղ, կարելի է ապրել։ Կար ժամանակամիջոցում կարելի է ապահով տուն կառուցել ու ապահով ապրել էլ ու հետագայում մենք այստեղ խորհրդակցություն հրավիրեցինք, որպեսզի գյուղի աննու փոխը, իսկապես որ մեր գյուղը Արևշատ է։ Գյուղ մտնող յուրաքանչյուրի Արևշատը դիմավորում է նորակառույց տներով։ Գյուղի այս հատվածում նախատեսվում է առաջիկայում նոր թաղամաս ունենալ երիտասարդ ընտանիքների համար։ 2011 թվականին նոր թաղամաս ավելացրեց գյուղում, հիմնականում բնակվում են ջայլ ընտանիքները, նորապսակները։ Այսօր այս նոր թաղամասում ապրում է 11 հատ երեխա, որից 9 նախադպրոցական, 2-ը դպրոցահասակ։ Հիմնական այս նոր թաղամասը կառուցվել է պետական միջոցների հաշվին, դպրոցի նոր շենքի հետ միասին 2011 թվականին շահագործման հանձնել, 2-ը 2011 թվականին շահագործման հանձնել, 3-ն էլ 2013 թվականին։ Հիմնականում նորապսակների համար կառուցած նոր թաղամասը, նոր հետագայում ծրագիր կա, որ ևս 2-3 ավելանա նոր թաղամասը մայով։ Այն արդիական չէր համապատասխանում ներկայիս ծեփակերտ, թափված, ավերակներ, դրա համար կառուցվեց նորակառույց շենք, այն իր դռները բացեց գյուղի սաների առջև 2011 թվականին, այն անվանակոչվեց ազատամարտիկ Մարատ Զաքարյանի անվամբ։ Դպրոցում սովորում է 35 աշակերտ, նյութատեխնիկական բազան աղքատիկ է,
Da, դրա հետ չունենք լաբորատոր սարքեր, ազդում է քիմիայի եւ ֆիզիկայի գործնական դասընթացների վրա, արդյունավետ չի այնքան, որ չկա լաբորատոր սարքավորումներ։ Համակարգչային կաբինետներ ունենք, ունենք համակարգիչներ, դա օգնում է, որպեսզի արդյունավետ անցնի մեր դասապրոցեսները։ Կա նախադրյալներ, որ կաճի։ Նախադպրոցական երեխաների թիվը 27 երեխա է, կա աճման միտում, որովհետև ունենք երիտասարդներ, ամեն ինչ անում ենք մատաղ սերունդ դաստիարակելու, հայեցի, հայրենասեր և խելացի։ Ալաղմա, վաղմա ես, դու ամենից լավամիս, տան թարև ես տալիս, ինձ սիրուն ես ճանամիս։ Բարի օր ձեզ։ Բարի գալուստ։ Բարի գալուստ Մեսենը։ Բարև ձեզ։ Բարի գալուստ։ Բարև տեսեք։ Ոչինչ։ Մենք այսօր ձեր գյուղում ենք, ձեր գյուղի մասին հաղորդում պատրաստելու։ Այո, խնդրեմ։ Ինչ կարող եք մեզ պատմել։ Գնիկնա։ Գնանք, համեցեք, մստեք։ Գնանք։ Պատմեք։ Դե որ ասում եք գնանք։ Որտեղ կարող ենք նստել եւ ձեր ապրուստի մասին պատմեք մեզ։ Ինչի ապրուստի։ Հա։ Այստեղ կարող ենք նստել։ Այստեղ կնստեք։ Արի, եկեք։ 70 տարեկան եմ, ծնվել եմ ես գյուղում։ Հա։ Ամբողջ ճանկս անցեմ կացրել ես գյուղում, չհասված բանակը մին 2 տարի դեպորտացվել ես գյուղում, մնացած 65 տարին ապրել եմ ես գյուղում, աշխատել եմ, տարբեր ձևի պաշտոններ եմ վարել, այն բանջարաբուծական ղեկավարից մինչև կոլխոզի նախագահ, գյուղական սովետի նախագահ եւ այլն եւ այլն։ Այսօր գյուղում ում հանդիպեցինք եւ ումից հարցրեցինք, բոլորը սիրում են այս գյուղը։ Գյուղը սիրելի գյուղ է, գյուղը շատ երիտասարդ գյուղ է, երիտասարդացող գյուղ է, ապրելը հեշտ է, դեղը հեշտ է, մենակ մի քիչ կտրված եք, շատ հեռու եք, էլի շրջանից, մեր հանրապետության մայրաքաղաքի հեռու եք, հա։ Իսկ աշխատելու, վաստակելու հնարավորություններ ունի գյուղը։ Վաստակելու շատ է, շատ։ Այստեղ կարելի է լավ ապրած, լավ աշխատած, լավ փող վաստակած, ըստը ուրեմն ստը պետք է աշխատես մինակ անասնապահությամբ եւ դաշտավորությամբ, հատիկ ծորեն ցանելու, հա, բանջարաբությունը։ Պատմում եք, ես աչքի ծայրով ձեր բանջարանոցի այսպես առատությունը տեսա, ջերմոցները տեսա ձեր։ Ձեր սացիլա, հետո վարում գա։ Կուղեցեք։ Ինչպես ասում են, գյուղում երկար նստել հնարավոր չէ։ Հա, դե, ես գյուղում ոնց նստես, եթե գյուղացի ես, պետք է կամ բաժանուցում լինես կամ էլ ես իմ անասապահության մոտ, այլ գյուղացուն է դա, հա։ Հիմա այս ջերմոցներում ի՞նչ եք ցանել։ Ջերմոցներում վարունգա, այդտեն ռեդիսկա եք ասում, ռեդիսկա, սաճիլան։ Ջուր ունեք, ապահով եք ջուրը։ Ջուրը իմ սեփական ջուր ունեմ, անտարից բերել է։ Իմ աշխատան ես խողովակներով անուսախ բերած։ Ինձ, ես ինձ համար ամեն ինչ ապահով, շատ հաճելի է, շատ լավ է ապրել գյուղում։ Դուք մասնագիտությամբ ագրոնոմ եք։ Այո, այո, մասնագիտությամբ։ Մասնագիտական այսպիսի հարց եմ ուզում ուղղել ձեզ։ Ինչ է պետք գյուղում կամ ինչպիսի վերաբերմունք է պետք հողին, որպեսզի մաքսիմալ բերքատվություն ստանանք։ Գյուղը պետք է աշխատես հողի վրա, պետք է գտնես, աշխատես, որ հողը քեզ վարձատրի։ Եթե հողի դու չաշխատեցիր հողն էլ, դու հողի խապեցիր, հողն է քեզ ախապելու, ուրիշ ոչ մի բան չկա։ Եթե լավ սերմ չգցեցիր, եթե լավ ցանք չվարչարեցիր, խապեցիր, հողն է քեզ ախապելու, ոչ մի բան չի տալու։ Միան մանու է սա, principle-ն է սա, որ լավ աշխատես, կարող է դեպքերը լինի, հա, որ աշխատես կամ կարկու թխփի կամ չտեռնա, բայց հիմնական եթե դու աշխատես, բերք ստանալու ես, դու արդեն ապահով ես նելու, բայց որ չաշխատես, տանը քնես, նստես թախտին ու ուզես բախտին, հա, սպասես բախտին, այդ արդեն չի գա, չէ, բերք չի լինի դա, հա։ Ծաղկող գյուղա, լավ գյուղա, բայց այսօր գյուղը հանդիսների տուն չունի,
acum chuni, ieri da sar de şada tapar mustegnu, de hima haie computerul et herasta tuci e canca, ski asam de acum me bai bai de et han disuneri tunu et acum bu petca ali vor jos ti meds meds jura petca am paiman mi han disuneri tun lini, vor jos ginamus nașud, așa, iran samar, iran turahutunere, iran stuhurutunere, mi ter, nu stăm, ki se bait merenel, stă tapar, nu tapar, cica. Բարև ձեզ, ինչպես եք? Շնորհակալություն։ Մենք այսօր ձեր գյուղում ենք, ձեր գյուղը ճանաչելու և նաև ձեր գյուղի մասին պատմելու նպատակով։ Ինչ կպատմեք մեզ? Լավ գյուղապայ, չա։ Որ լավ չլինի, կբնակվեք այստեղ։ Ինչով է լավ? Բնությունով, ամեն ինչով ապրում ենք մեզ համար։ Ինչով եք զբաղվում? Անասնապահությունով, հողագործ։ Ոչինչ ունենք։ Անցյալ տարի հիմնականում մեր վարչակազմի ղեկավար անմիջական ղեկավարությամբ դուք եք եկել այդ ճանապարհով, կառուցվեց, վերանորոգվեց հին թաղալար արևշատ ճանապարհը, դեպի հաջորդ գնացող ճանապարհի ներքևի ճանապարհ նորից վերանորոգվեց, հիմա այսօր փարկ Աստծո, այդ խնդիրն էլ արդեն կարգավորված, ջրի հարցը արտիզյան ջհորեն կա, բայց այնքան չի օգնում ժողովրդին, բայց հիմնականում ջուրը արդեն ապահով է, ժողովուրդը ապահովված են ջրով։ Երկայնությունը հեկտար վայրահոգ է, կոմունիստների ժամանակ, նախկին խորհրդային կոմունիստների ժամանակ գյուղում երկար 53 հեկտար արտ էին ցավում, բայց այսօր շատ քիչ քանակությամբ 50-60 հեկտար հազիվ են ցանում, այս տարի կոնկրետ գառնանացան առաջի անգամ գյուղում փորձել եմ, ես 4 հեկտար հնկացողին եք ցանել, դինակ արդյունքը ի՞նչ կլինի։ Անցյալ տարվա բերքը ոչ եղել, մոտ մի 25-30 ցենտես բերք եմ վերցրել, այս տարի խոստումնալից ատարին, դինակ։ Մեծ քանակությամբ անասուններ կային գյուղում, մոտ մի 300-400 գլուխ խոշոր կա, մարդ կա օրինակ 70-80 խոշոր ապահում, 20-30 խոշոր, գյուղում այսօր ադրությամբ 300-400 խոզ կա արդեն նորից, շուտ զարգացող էլի գոշատությունը բարձրանում, միշտ գյուղում տենց եղել, դաժե նույնիսկ խորհրդային տարիներին այս գյուղը համբավում մեծ էր խոզաբուծական տեսակետից, անասնապական տեսակետից։ Բարև ձեզ։ Բարև, բարև, շատ բարև։ Ինչպես եք։ Լավ եք։ Աշխատանքից կտրեցինք ձեզ։ Ոչինչ, աշխատանքը է, գյուղում աշխատանքը շատ շատ է։ Ինչով էիք զբաղված։ Հենա կարտոշկանը փխրեցնում է, արդեն սերա փապկացնում ենք, որ արդեն հա արխանենք, նոր վիճարենք, ուտենք։ Պաստորեն, ձեր մոտ ավելի շուտ է, հա, գարունը եկել, գյուղատնտեսական աշխատանքները ավելի շուտ է, ավելի շուտ են քանում, հա, լրիվ մնացել է զարմացած, շատերը հայլա նոր են վարում, բայց մերը արդեն եղել է, արդեն ուտեն, մի ամսից հետո պիտի ուտենք։ Շատ լավ, էլ ինչ եք ցանում կարտոֆիլից բացի։ Ամեն ինչ է ցանում եք, մեր գյուղում ամեն ինչ, ինչ ու ասես կա, էլի ամեն ինչ ծառնում, ամեն ինչ թութա, բանա, միրգա, ամեն ինչ ծառեր կա։ Ձեր բանջարանոցը որն է, որ այդքան հարստություն ունեք։ Այն է, վերև ներկա, ներքև ներկա, հեռու ներկա։ Երեք տեղ բանջարանոց եք մշակում։ Հա, մշակում ենք։ Գնացիք, էսա մոտիկ, արի։ Գնացիք մեր բանջարանոց։ Որքան արագ եմ քայլում, ձեր հետևից չեմ հասնում։ Մի քիչ համ բարձր եմ խոսում, համ էլ արագ եմ գնում, իմ խաշատը դե հենց է։ Հա, ստելոբ եմ ծանել, հա էն անել պամիդորը, ես արդեն շտիլը արել եմ, որ նոր ծանենք էլի, պամիդորը ծանենք, իսկ անել է դուրս եկել, ես կանանչն է, ես թոխը, այն մեկը ծխտորը, հա։ Ահա կարտոֆիլը։ Այս կարտոշկան էս է, այդ փապկացնում եմ, հալա իմ տապկեն հալանդը ընգած է։ Առավոտը սկսել եմ, դեղից միջև սը արել եմ, երեկել են երկուսն եմ արել, ես սեղ եմ ունում է հալա։ Հա, ես է, հա, ես է այդ երկան եմ, գնամ ես էլ հաց կուտեմ, արի գնակ միասին հաց ուտեք։ Շնորհակալություն։ Հաստոր այս բանջարոնցից բացի երկուսն էլ ունեք։ Հա, երկուսն էլ ունենք, հա։ Մենակ եք։ Մենակ հերովա, բայց օգնում է տղասը, այդ պիհավք է տամուկվի։ Հա, ես չեմ կարում պիհիմ։ Մենակ
avakir anum em, arkhir anum em, tsanum em. Anasunnerin el mir tganapahum. Mi tar yekalm se panakert yarmırka. Inspiran yarmırkan da ahagin, ahagin testenim tarir. Lobim tarir. Lobim tara. De popokov çupurum tara. Ha, tutu aragım tara. Bekmezim tara. Panerim tara. Ha, loku zahvalım mesin dağıtı amin iç ara yekala yeka. Ha, maşinil tabiye. Հիմա այսօրվա դրությամ ձեր տունը հենց այդ բարեկներով հարուստ է։ Այ մեր տունը ամեն ինչ ունեմ բացի հարցից։ Ձեզ բարև, աչի Ղարաբաղցի, հա։ Մոնրուժը խոսե, հա։ Հա, Ղարաբաղցի, պահին։ Այսօր Ղարաբաղցից Ղարաբաղը լեզվով խոսե, մեր պապական լեզվով խոսե։ Ես քնի Ղարաբաղ։ Աջ Ղարաբաղը դասի շտեղ, 200 կիլոմետր ասե փանակերտ մզան հերը։ Մեր պապերը մզից հողը ծեղցալը մստուբալ ապրելու հետի։ Հա։ Դե մեր պապերը կար բիզի ապրիկ։ Հա։ Ապր մը կլավա փիշի։ Աստված ախր մուքալ պատերա։ Ատրա խաղություն լինի, խաղություն։ Աշխայ ամենալավ բանը ստեղա։ Ամենալավ տեղը ստեղա։ Ամենալավ տեղը ստեղա։ Մեր գյուղան մինը Ամերիկա 10000 գնացելա, 24000 եկելա։ Այդ աշխատում են լալալի առած սուբոտնիկ լանում։ Ասում աջ ժողովուրդ, դուք էս հողան ճիշտ եկալ։ Տեղնա գիծում չիք։ Ամերիկայից մուչոստը եկալում, մինակ Շվեյցարիա, ասում մի փոքր տեղ, հասը մեր Ղարաբաղի նման տեղ կա։ Շվեյցարիա։ Դե այդքան լավնա ձեր շենը։ Լավնա, լավնա, շատ լավնա։ Ես մի ռայոնի ջուղերի մեջ ամենալավը մեր շենն է։ Դրվածքը, դրվածքը, մի ջուղապետը, մեր շկոլի տնօրենը բանը։ Ախ, ես անի մարիկա, մալի ծում ծուց վերջի տարածքը ես մի տե կապուտ։ Ժողովուրդը ապահովված է համարած կոնկրետ ասած քյասի մարդ չկա գյուղում էլի Փարքասում լրիվ ապահով են։ Երևի թե գյուղի ռելը է, գյուղը շատ հարմար տեղ է եւ հարթավայր է եւ լեռնային գոտի կա գյուղում։ Հազար ու մի տարապանք գրած, բազմիցս ավերված գյուղն այսօր ինչպես տեսնում եք, նորից ծաղկում է։ Արևշացին ասում է, այստեղ արևը շատ է, դրա համար էլ կյանքն արագ տեմպերով է զարգանում, իսկ գուցե մարդկանց սրտերում է արևը շատ։